ժամանակը բուժում ադասուտը, ժամանակի հետ ավելի ախորանում, ու իրապակաս ավելի շատ եմ ես ուսում։ Մարտի 15-ին գնացին Թալիշ, ապրիլի 1-ին լրացել էր իրանց 15 օրը, իրենք եկան տուն, իսկ ամսի 2-ի առավոտյան զանգահարեցին, տագնապ տվեցին, գնաց, Թալիշը ազատել էին, առաջի դիրքը գրավել էին, երկրորդ դիրքի գրավելու ժամանակ Սասունին սնայպերը խփել էր։ Մենք իրար լրացնում էինք, հասկանում էինք, ընկալում էինք, մենք իրար հետ երջանիկ էինք։ Ինքը շատ նպատակներ ուներ, ու ամսի 1-ին էլ որ եկավ, զրուցեցինք ահագին, որոշեցինք, որ պիտի գնանք նշանենք, իրան նշանադրության օր որոշեցինք։ Ամեն օրը գալիս ա ու այդ քո նպատակները փշրվում ա ուղղակի, ինքը չկա։ Միասին 4 երեխա ենք ուզում ունենալ, 2 աղջիկ, 2 տղա։ Իր հպարտությունը, իր անունը, որ ինքը թողեց մեզ, ամբողջ աշխարհը իրեն ճանաչեց, հիմա արդեն այդ հպարտությունը մեզ ա տվել, ու մենք պարտավոր ենք, որ իր անունը միշտ բարձր պահենք, բայց միևնույն ժամանակ մենակ որդ է կորուս մայրը կզգատ է դա ինչա։ Եվ ոչ մեկի չեմ ծանկանա, որ այսպեսի բան տեսնի, ոչ մի մոր, նույնիսկ թուրքին չեմ ծանկանա։ Ինձ Սասունի ասած բարերն է ուշ տալիս, վերջին անգամ էլ ասած գոհար, գլուխըդ երբեք չկախես, դու խով եղի։ Իրա ամեն մի իր, ինչին որ ինքը կպել ա, այդ բոլորը իմ համար շատ սուրբ ա, ես իրա համար այստեղ անկյուն եմ պատրաստել, ամեն օր ինչ որ մի նոր բան եմ ուզում ավելացնեմ ստեղ, մի բան ավելացնելա, ոնց որ ինչ որ մի բան թեթևանում, այս մի բան ավելացրեցի։ Մեր նկարները, մեր հիշողությունները, մեկ էլ մատանին շատ թանկ հուշա, ամենամեծ թանկ տվերն ա, որ ես ասում տուն։ Ճիշտ ա, ինքը չկա, բայց իրա գործանումը հա, երբեք չի մոռացվի, ես վստահ եմ դրանում, շատ են կզգում իրա բացակայությունը, շատ, ոչ մի բան չի լրացնում իրա բացակայությունը։ Կարոտը շատ-շատ մեծ ա, իմ սերը Սասունի հանդեպ հավերժ ա, իսկ այդ կարոտը ցավս մշտապես կմնա եռաբլուրի ճանապարհներին։